Մշակութային հագեցած շաբաթվա անցուդարձի ամփոփ պատկերով մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում բարև ձեզ։ Անցնող շաբաթն իսկապես առանձնացավ մշակութային ակտիվությամբ։ Նշեցինք Մեծ Ընդունմանյանի ծննդյան օրը, իրար գիրք նվիրեցինք, ներկա եղանք 10 նամինի ցուցահանդեսին, դիտեցինք ամերիկյան եւ բրիտանական ֆիլմեր։ Այս ու այլ թեմաների մասին ավելի մանրամասն կպատմենք առաջիկա րոպեների ընթացքում։ Փետրվարի 19-ին ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան օրը Թումանյանի թանգարանում մի շարք միջոցառումներ մեկնարկեցին։ Ինտերակտիվ խաղքնություն, նոր ցուցանմուշներ, գրքի ատելյե, այս ու այլ ծրագրեր իրենց շարունակությունը կգտնեն նաև ողջ տարվա ընթացքում։ Օրվա ամենահետաքրքիր պահերն արձանագրել է մեր նկարահանող խումբը։ Ամեն տարվապես փետրվարի 19-ին Հովհաննես Թումանյանի Երևանյան տանը ուրախ իրարանցում է։ Մեծ գրողի ծննդյան օրը նրա տանդրները բացվում են վաղ առավոտից և մինչև ուշ այցելուների հոսքը չի դադարում։ Թումանյանը գրքերի շնորհիվ կայացավ և ինքնակրթությամբ լրացրեց ակադեմիական ուսման բոլոր բացերը, և շատ օրինաչափ է, որ նրա ծննդյան օրը նշվում է նաև որպես գիրք նվիրելու օր, վերածվում համազգային տոնախմբության, ասում է թանգարանի տնօրեն Նարինե Թուխիկյանը։ Մարդ թանգարանը ապրում է, թանգարանը ծաղկում է, էության առումով եմ ասում, անընդհատ նոր բաներ կան եւ այցելուները գնահատում են, ու մենք հասկանում ենք, որ սա իրականության մեջ հենց պահանջն է հասարակության։ Մենք ստանում ենք իմպուլսներ, ցանկությունների փաթեթներ, թե ինչ կուզենային թանգարանում եւ տեսնել եւ իրականացնում ենք։ Այցելուները հնարավորություն ունեն օգտվելու հյուրընկալ տանտիրուհու տիկին Օլգայի սենյակում բացված տոնական սեղանից, համտեսել գինի եւ ինչու՞ չէ, խմել օջախի կենացը։ Դեպի երկրորդ հարկ տանող աստիճանավանդակի հատվածում կարելի էր հետևել, թե ինչպես են աշխատում գրքի ատելիե ձեռագործ հեքիաթների արհեստանոցի փոքրիկ վարպետները։ Այս տարի լրանում է 6 հեքիաթների 110-ամյակը, և դա շարժառիթ հանդիսացավ, որպիսի մենք հանդեսկանք նմանատիպ կարծում եմ շատ հետաքրքիր նախաձեռնությամբ, պատրաստվում են մեր գրքի ատելյեում ձեռագործ գրքեր, առաջնեկը, ինչպես տեսնում ենք, ճամփորդներն է։ Ասեղնագործող պատանի վարպետները սիրիահայ դպրոցականներ են։ Երևանում ամենասիրելի վայրը Հովհաննես Թումանյանի տունն է, որտեղ հաճախում են թատերական խմբակ, մասնակցում միջոցառումների և բացահայտում հայատար գրքերի մեր մշակույթի անպարփակ աշխարհը։ Այսօր բոլոր թանգարանի և նրա հեքիաթների կերպարները կենցանանում են և շատ ուրախ տոնում են այդ օրը։ Բոլորը գալիս են այստեղ տեսնելու Թումանյանի կյանքը, ինչպիսին է եղել Թումանյանի հեքիաթները, նրա նկարները, պատշգամբի նման մի բան կա, որ կանգնում ես դրա դիմաց, Թումանյանն է երևում։ Մալյան թատրոնի դերասանուհի Քրիստինա Հովակիմյանը Թումանյանի տուն-թանգարանում կերպավորում է վարժապետ Տեր Թոդիկյանին։ Ավանդական ցուցափայտով, խիստ դեմքով և խճճված բարդ գլուխ կոտրուկներով նա ահուսարսափ է տարածում ամենուր, և աշակերտները իմացացնել են մոռանում։ Ինտերակտիվ խաղքնության հարցերը Տեր Թոդիկյանը պատրաստել է օգտվելով հասկեր ամսագրից, որին ժամանակին աշխատակցել է Թումանյանը։ Երկրորդ հարկի ցուցասրահում Թումանյանը կոլեկցիոներ խորագրի ներքո թանգարանի գլխավոր ֆոնդապահ Մարինե Բաղդասարյանը իմի էր բերել Թումանյանի թեմատիկ հավաքածուների ամենաուշագրավ նմուշները։ Իր գրադարանի 11-րդ և 12-րդ պահարաններում Թումանյանը պահում էր արվեստագիտական գրականություն։ Ֆոնդապահի խոսքով հնատիպ եզակի գրքեր են պահվում մեծ գրողի հավաքածուում՝ անվանի գեղանկարիչների բարձրորակ վերատպություններ, 19-րդ դարի կեսերի գերմանական թատրոնի դերասանական հանդերձանքի տարատեսակ էսքիզներ, բացի դրանից հանքաքարերի, հայկական մարմարի առանձին նմուշներ, ծոցատետրեր, իր գրքերի ձևավորման կլիշեները։ Շատ մեծ նշանակություն է ունեցել Թումանյանի համար գրքի արտաքին տեսքը, հատկապես մանկական գրքերի։ Ասում էր երեխան գիրքը պետք է իր նկարազարդումներով, գույնով գրավի, նախ կվերցնի, կթերթի, հետո անպայման կկարդա։ Եվ ինքը հետևում էր, որ իր գրքերը շատ գեղեցիկ նկարազարդված լինեն։ Եվ ինչ իր հետաքրքիր, Ոսկի քաղաքը գրքի կլիշեները նույնիսկ իր տանն էին պահվում։ Այս տարվա նորությունը այն է, որ հենց փետրվար 19-ին թանգարանում բացվում է Ստվերների թագավորությունը, բացվել է այսինքն արդեն, մինչ այդ մենք ունեինք Մութլուս աշխարհ,
որտեղ երաչափ անիմացիա էր Թումանյանի երկու հեքիաթների, այս անգամ ստվերների թագավորությունը, որ շատ զվարճալի է եւ տեխնոլոգիական առումով բացառիկ մի բան է Հայաստանի համար։ Լիաննա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, մշակութային ազդագիր։ Փետրվարի 19-ին արդեն մի քանի տարի գիր ու գրականության սիրահարների համար նշանակալի է եւս մեկ առիթով։ Սպասված ու շատ սիրելի ավանդույթ է դարձել այդ օրը միմյանց գիրք նվիրել։ Գիրք նվիրելու օրվա ամենապահանջված գրքերը, ակտիվ ընթերցողներն ու հետաքրքիր պահերը մեկ տեսանյութում։ Փետրվարի 19-ին մայրաքաղաքի ամենատարբեր անկյուններում կարելի էր հանդիպել այս գրաբուսին։ Գրաբուսի ուղևորները տուն կամ աշխատանքի չեն շտապում։ Նրանք շտապում են գիրք գնել, նվիրել։ Արդեն մի քանի տարի է, ինչ փետրվարի 19-ը Հայաստանում նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Գրաբուսի առաջին կանգառն ազատության հրապարակն է։ Ներկայացված են Անտարես, Զանգակ, Edit Print, Bookinist, Արևիկ, Հայաստան, Գիտանք եւ Դարակ հրատարակչությունների գրքերը։ Մենք հրատարակիչներին խնդրել ենք առանձնացնել իրենց ռեյտինգային ցուցակում ամենավաճառվող գրքերը, եւ այստեղ ներկայացած են ամենավաճառվող գրքերը։ Գրքի ու ընթերցանության նկատմամբ կիրառվող այս մարքեթինգային քայլը կազմակերպիչն ու հրատարակիչն այսպես են բացատրում։ Պետք է մեկ-մեկ գնալ ընթերցողի դուռը ծեծել, այլ ոչ թե սպասել, որ ընթերցողը գա։ Այս ակցիան միտված է դրան։ Ինչ փաստը, որ այս մեքենան կպտտվի Երևանով եւ անցորդները փողոցում քայլող մարդիկ կտեսնեն այս մեքենան, վիզուալ առումով գոնե կառնչվեն գրքին, սա արդեն կարծում եմ հաղթանակ է։ Այսօր ամենա չգնահատված մասնագիտություններից մեկը Հայաստանում դա գրավաճառի մասնագիտությունն է։ Գրավաճառ, գրադարանավար։ Մենք ցանկացանք բարձրացնել համբավը այդ մասնագիտության, եւ ես կոչ արեցի մշակութի նախարարին, Արմեն Ամիրյանին, փոխնախարարներին, որպեսզի առաջի գրավաճառները դառնան իրենք, և Հայաստանի հայտնի մարդիկ, դերասաններ, հաղորդավարներ, շոումեններ, և նրանք սիրով համաձայնվեցին, ու այսօր տեսնում եք Արմեն Ամիրյանը գրավաճառը։ Նախարարին դուր է եկել իր նոր զբաղմունքը, բայց գիրք վաճառելը հեշտ գործերից չէ։ Անկեղծանում է, ժամանակին շատ էր կարդում, իսկ սեղանի գիրքը մատյան ողբերգությանն էր։ Ափսոսում է, որ հիմա ավելի շատ փաստաթղթերի հետ գործ ունի։ Արմեն Ամիրյանը հասցրեց նաև գիրք նվեր ստանալ։ Գրիգը գրող է, բայց ժամանակին գրավաճառ է աշխատել, լավագույններից է եղել, ասում է Արմեն Մարտիրոսյանը։ Կյանքիս մի հետաքրքիր շրջան եմ ունեցել, երբ աշխատել եմ գրքերի տաղավարում, եւ կարծում եմ, որ լավագույն, այսպես ասած, փորձերից մեկն էր ինձ տեսնել նաեւ գիրք վաճառողի դերում։ Երբ հարցնում էին կարծիքս գրքի մասին, չէի ստում գիրք վաճառելու համար, ասում էի այն, ինչ մտածում եմ, եւ ես դարձա շատ ընթերցողների ընկերը։ Դեռ նվեր չեմ ստացել, բայց ես պատրաստվում եմ գնել եւ բալիկներից եւ ընկերներից մայրիկիս համար։ Արքմենիկ Նիկողոսյանին Զանգակ հրատարակության գիրքն եմ նվիրել Steinbeck-ի, եւ ինքս ինձ այս պահին ինքս ինձ, բայց ես արդեն այս պահին ինքս ձեզ առաջի գնաց գիրքն է գրաբուսից, Միշել Վելբեկի ոնց որ անհնազանդություն։ Պապնուշագամը 100 փաստ երկիր մոլորակի մասին, 100 փաստ փրկեն երկիրը ու ինչ որ կերպարվեստի գիրք։ Գրիմ եղբայրների հեքիաթների գիրքն եմ նվիրել։ Մեր դպրոցում իմ կողքինս տող աղջիկա։ Կազմակերպիչներն ասում են, որ առաջիկայում գրքին ու ընթերցանությանը նվիրված միջոցառումներ հաճախ են լինելու ոչ միայն մայրաքաղաքում, այլև մարզերում։ Գարնանն արդեն գրաբուսի հաջորդ կանգառը Արցախն ու Գյումրին են լինելու։ Սոնա Խաչատրյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։ Փետրվարի 21-ը մայրենի լեզուների միջազգային օրն է։ Ժամանակակից կյանքին համընթաց լեզուն փոփոխությունների է ենթարկվում։ Հայերենի արտի խնդիրներին են անդրադառնում մասնագետները եւ ուղիներ մատնանշում համընդհանուր գլոբալիզացման դարաշրջանում մայրենի լեզուն պահպանելու համար։ 2000 թվականից ի վեր ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ փետրվարի 21-ն ամբողջ աշխարհում նշվում է որպես մայրենի լեզվի միջազգային օր։ 21-րդ դարում, երբ աշխարհը գնալով փոքրանում է, իսկ միջազգային լեզուների դերն ու նշանակությունը մեծանում, մայրենի լեզուներն ավելի քան երբևէ պահպանության կարիք ունեն։ Լեզուներն անկախ ցակումից մշակութային հարստություն են ամբողջ աշխարհի համար։
Հասարակական գործընթացների զարգացման փոփոխմանը զուգահեռ փոփոխվում է նաև լեզուն։ Սա բնական երևույթ է, բայց պետք է խուսափել անհարկի օտարաբանություններից եւ ժարգոնային արտահայտություններից, հատկապես եթե կարող ենք ստեղծել դրան հայերեն համարժեքները, ասում է Վիկտոր Կատվալյանը։ Իմ կարծիքով ներկայում մենք ունենք լեզվամշակույթի անկում, եւ այդ անկումը արտահայտվում է տարբեր ոլորտներում, եւ բանավոր խոսքում, եւ գրավոր խոսքում, եւ քերականորական իրողությունների արտահայտման մեջ եւ բառապաշարում։ Մեր լեզվի արևելահայ եւ արևմտահայ տարբերակները ցավոք աշխարհակաղակական իրողությունների հետևանք են։ Ցեղասպանությունից հետո արևմտահայերենը տարածվեց աշխարհով մեկ, կրելով տարբեր լեզուների ազդեցությունը։ Տարբեր պատճառներով արևմտահայերենի գործածությունն այսօր բավական նվազել է։ Հայ եկեղեցին, պետական կառույցներն ու հասարակական մշակութային կրթօջախներն անշուշտ մեծ դերակատարություն ունեն արևմտահայերենի կիրառման եւ տարածման հարցում, բայց այս բացը նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետությունում պետք է լրացվի՝ համապատասխան մասնագետներ պատրաստելով եւ գործուղելով։ Ձևավորված թյուրքարտիկ կա, թե արևմտահայերենը միայն սփյուռքահայերի լեզուն է, ասում է Վիկտոր Կատվալյանը։ Հայաստանի Հանրապետությունում 4 արևմտահայ բարբար է գործարում այսօր։ Մշո բարբարը Ապարանի Մարտունու տարածաշրջաններում տարբեր վայրերում, Սասնո բարբարը Արագածոտնի մարզում, Դիադինի բարբարը Վարդենիսում, Կարնո բարբարը Շիրակի դաշտավայրում Գյումրիում։ Հայերենը միշտ էլ մեծ հետաքրքրություն է ներկայացրել ոչ միայն հայ, այլև օտարազգի լեզվաբանների համար։ Այսօր էլ հնդեվրոպաբանության շատ հարցեր լուծելիս մասնագետներն անդրադառնում են հայերենին որպես հնագույն լեզվի։ Մասնագետը խոսեց նաև համացանցի տիրույթում լատինատար գրելու վտանգավոր սովորության մասին։ Արժանապատվության զգացում պետք է ունենա յուրաքանչյուր հայ մարդ, որ հարգի իր լեզուն, այսինքն իր ինքնությունը, իր էությունը, ի վերջո մայրենի լեզուն մեր էության ամենավառ երանգն է։ Համացանցում տիրող համատարած լատինատար գրությունը նվազեցնելու համար Զենտա ընկերությունը ստեղծել է BiArmenian հավելվածը, որը հնարավորություն է տալիս ներբեռնել հայերեն ստեղնաշար ու հաղորդակցվել հայատար տեքստերով։ Հավելվածն անվճար է եւ հասանելի է բոլոր օպերացիոն համակարգերի օգտատերերի համար։ Ավելին, հավելված ունի նաև արևմտահայերեն տարբերակ։ Հավելվածը ներբեռնվել է մոտ 10,000-ից ավել անգամ, հիմնականում Հայաստանից, մոտ մի 20%-ը նաև արտերկրից։ Մենք նախատեսել ենք, որ հայերը համ Հայաստանում գտնվող, համ արտերկրում գտնվող, որոնք որ շատ են օգտագործում հենց արևմտահայերեն դասավորվածությունը ստեղնաշարի, կարողանան օգտվել հավելվածից։ Հայատար ստեղնաշարն այս ընկերության միակ էլեկտրոնային արտադրանքը չէ։ Merry Christmas, Happy Birthday ու էլի շատ անգլերեն բարեմաղթանքներ արդեն կարող ենք հղել հայերեն գեղեցիկ ձևավորված բացիկներով ու անվճար։ Ինչ որ ժամանակ է պետք, որ օգտատերերը սովորեն այդ հայատար գրելուն, ինչ որ սերունդ հա կփոխվի, բայց նոր սերունդը, որը որ արդեն այդ հեռախոսների ու այդ մոբայլ համակարգերի մեջ արդեն սովոր կլինի դրան։ Սոնա Խաչատրյան, Արթուր Մանուչարյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի նկարիչների միությունում այս օրերին ցուցադրվում են երաժիշտ, պրոդյուսեր, ռեժիսոր, նկարիչ Ստաս Նամինի գեղանկարչական և գրաֆիկական աշխատանքները։ Անկեղծորեն խորագիրը կրող ցուցահանդեսին 79 աշխատանք է ներկայացված։ Բացման օրը Ստաս Նամինին միության պատվավոր անդամի վկայական հանձնվեց։ Հայազգի ռոք երաժիշտ, ռեժիսոր և նկարիչ Ստաս Նամինը դարձավ Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ։ Վկայականը հանձնեց միության նախագահ Կարեն Աղամյանը անկեղծորեն խորագրով անհատական ցուցահանդեսի բացման ժամանակ։ Նամինյան օրերը Հայաստանում մեկնարկել էին դեռևս նախորդ տարվա դեկտեմբերին, արվեստագետի ծննդյան 65-ամյակին։ Այդ օրերի շրջանակում հայ հանդիսատեսին ներկայացվեցին հայկական արմատներ ունեցող մշակութային գործչի ֆիլմերը, թատերական բեմադրությունը, սիմֆոնիկ ստեղծագործությունը։ Ջերմ ընդունելությունից տպավորված Նամինը վերադարձել է ցուցադրելու իր ստեղծագործական մեծ փաթեթի եւս մեկ փունջ։ Հայրենակցին շնորհավորելու եւ նկարներին ծանոթանալու էին եկել մշակույթի նախարար Արմեն Ամիրյանն ու առաջին տիկինը Ռիտա Սարգսյանը։ Լուսանկարից անցումը դեպի գեղանկարի 15 տարի առաջ է եղել։ Ցուցահանդեսը նրա գրաֆիկական եւ գեղանկարչական աշխատանքների վերջին տարիների հանրագումարն է։
Շուրջ 80 աշխատանք, որոնց մեծ մասը ստեղծվել են տարբեր երկրներ կատարած շրջագայությունների ընթացքում։ 3 տարի առաջ որդու Արտյոմի հետ ճանապարհորդել են Հայաստանում ու Արցախում, այցելել հնագույն վանքեր ու եկեղեցիներ, ոտքի տակ տվել հայկական գյուղերն ու ծանոթացել գյուղացուն ստուկացին։ Փոքր հասակից սիրահարված եմ Հայաստանին, հենց մորս շնորհիվ, որ նանչապ սիրում էր իր երկիրը։ Ինձ հաճախ էր բերում Հայաստան, իր պատկերած Հայաստանը ներկայացնելով ասաց Ստասնամինը։ Հաղպատի վանք կատարած այցելությունից նշնչված ստեղծել է այս շարքը։ Մեծ պատիվ է ինձ համար աշխատանքներս ներկայացնել Հայաստանում։ Այս Quark Սիմֆոնիայի պրեմիերան այստեղ կայացավ, երիտասարդական նվագախումբը հրաշալի կատարեց այն։ Ապրիլին «Իմ սիրտը լեռներում է» ներկայացումը, Սիմֆոնիան և Հայաստանի հնագույն տաճարները ֆիլմը կցուցադրենք Մոսկվայում, հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրը։ Դասական գեղանկարչությունից մինչև փոփ-արթ, գրաֆիկական այս աշխատանքներն էլ արված են փայտի վրա։ Այստեղ հենց փայտի ֆակտուրան է թելադրում գծերը։ Ոճի, տեխնիկայի մասին երբևէ չեմ մտածում, տեսական կողմն ինձ բոլորովին չի հետաքրքրում։ Ինչ էլ անեմ, իմ թեման մեկն է՝ սերը, ասում է Ստասնամինը։ Նամին իր Մադոննա շարքը նվիրել է հայ կնոջը, համեմատելով նրան աստվածամոր հետ։ «Մադոննան Հայաստանն է, ես այսպես եմ տեսնում», ասում է Նամինը։ Արվեստագետները նրա աշխատանքներն անվանեցին «Վերադարձ դեպի ակունքներ»։ Երբ նայում ես հեռվից, էլ նայում ես, տեսնում ես, որ Զանգեսուրցի կին կարծես լինի դա, այսինքն մեր ավանդական, մեր արևմտահայերենում անում գտնվող կնոջ կանանց կերպար է։ Հայտնի Միկոյան գերդաստանի շառավիղն իր այս շարքում պատկերել է մորը, կնոջը, որդուն ու պապին, ԽՍՀՄ քաղաքական գործիչ Անաստաս Միկոյանին։ Ընտանեկան ու հայկական հետքը նրա աշխատանքներում ակնհայտ է։ Պատմություն խորագրով այս կոլաժը պատմում է ցեղասպանության ու 1.5 միլիոն հայերի անցած ծանր ուղու մասին։ Այս գործը փոփ-արթ ժանրում է, կուզեի շատերը տեսնեին աշխարհում, որովհետև փաստաթղթերը պատմություն են վկայում։ Այս աշխատանքով կարելի է պատկերացում կազմել ցեղասպանության մասին։ Ստեղծագործելիս ինձ միայն կյանքն է ներշնչում, մնացյալը երկրորդական է։ Նկարներն ու երաժշտություններ ստեղծվում են, որովհետև ապրում եմ։ Մեր հայրենակցի աշխատանքները Նկարիչների միությունում կմնան մինչև փետրվարի 23-ը։ Հայաստանյան ցուցադրությունից հետո աշխատանքները կուղևորվեն Միացյալ Նահանգներ, ամերիկացի երգիչ Բոբ Դիլանի կտավների հետ համատեղ ցուցադրության։ Ստասնամինի խոսքով այն կլինի հայի ու հրեայի համատեղ քայլեր արվեստի բնագավառում։ Անուշ Առաքելյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Երևանում մեկնարկել է բրիտանական ֆիլմերի փառատոնը։ Բրիտանական խորհրդի այցեքարտը դարձած փառատոնն արդեն 15-րդ անգամ է անցկացվում։ Այս տարի մայրաքաղաքում և մարզերում 7 ֆիլմ է ցուցադրվելու։ Փառատոնը բացվել է «Ես Դենիել Բլեյքս» ֆիլմով, որի ռեժիսորն է եվրոպական կինոյի դասականներից Քեն Լոուչը։ Բրիտանական ֆիլմերի 15-րդ փառատոնը հյուրընկալվել է Մոսկվա կինոթատրոնում։ Հայ կինոսերները մինչև փետրվարի 24-ը հնարավորություն ունեն ֆիլմերի միջոցով ծանոթանալ անգլիական կինոարտադրությանը, ժամանակակից Բրիտանիայի մշակույթին, ապրելակերպին ու ավանդույթներին։ Փառատոնի հիմնական նպատակն է նպաստել երկու երկրների միջև մշակութային հարաբերությունների ամրապնդմանը, ասում են փառատոնի կազմակերպիչները։ Կարևոր է հենց ֆիլմի միջոցով մշակույթին հաղորդակից լինելը, որովհետև Այս արվեստը հնարավորություն է տալիս և տեսնել այն ավանդականը, որ կա երկրի մշակույթում, և քանի որ ներկայացվում է վերջին շրջանի մեկ տարվա ֆիլմերը, նաև նորագույն մոտեցումները, որոնք կան և տեխնոլոգիական իմաստով, և բովանդակային իմաստով։ Ներկաները դիտեցին Քեն Լոուչի «Ես Դենիել Բլեյքս» ֆիլմը, որը Կանի կինոփառատոնի ոսկե արմավենու է արժանացել, իսկ բաֆտա մրցանակաբաշխության ժամանակ ստացել է տպավորիչ բրիտանական ֆիլմ մրցանակը։ Ֆիլմը պատմում է 59-ամյա Դենիել Բլեյքի մասին, որը կյանքի մեծ մասն աշխատել է որպես ատաղձագործ Նյուքասլում։ Սրտի կաթվածի պատճառով աշխատանքը թողնելուց հետո առաջին անգամ պետության աջակցության կարիքն է ունենում։ Փառատոնային ֆիլմերն այս տարի բարձրաձայնում են մարդու իրավունքների մասին։ Promoting human rights is a priority for the UK. Մարդու իրավունքները եւ դրանց ամրապնդումը ամբողջ աշխարհում եւ մեր երկրում Միացյալ Թագավորության կառավարության համար առաջնահերթություն է։ Ես անձամբ շատ եի ցանկանում, որ հենց այս ֆիլմն ընտրվեր առաջին ցուցադրության համար։ Շատ եմ ընթերցել Միացյալ Թագավորության ԶԼՄ-ներում Դենիել Բլեյքի մասին տպագրված հոդվածները։ Ֆիլմը լի է մարտահրավերներով։ Մարդկանց ստիպում է մտածել, թե ինչպիսին է կյանքն այսօր Միացյալ Թագավորությունում եւ ինչ վիճակում են մարդկանց սոցիալական իրավունքները։
people's socio-economic rights are. Ես Դենիել Բլեյքս ֆիլմից հետո կցուցադրվի տարբեր մրցանակների արժանացած 6 ֆիլմ. Sing Street, այդ ֆանտաստիկ սերը, հասուն կյանքի հմտությունները, Այրել, ջրհեղեղ եւ գրառումներ ուրության մասին։ Փառատոնը նաեւ հատուկ հյուրեր ունի։ Հյուրերից մեկը Caroline Pearson, նա մասնագիտացված է ֆիլմերում հատուկ էֆեկտների օգտագործման ուղղությամբ եւ Թումո ստեղծարարական տեխնոլոգիաների կենտրոնում երեխաների համար կանցկացնի դասընթացներ եւ հետո երեխաները հնարավորություն կունենան ֆիլմեր ստեղծելու եւ կստանան մրցանակներ լավագույն ֆիլմերը։ Երկրորդ հյուրը Սարա Մոսեսն է, նա մասնագիտացված է տարբեր սոցիալական հարցեր ֆիլմերի միջոցով արծարծելու, վերհանելու եւ հատուկ ուղերձներ մշակելու այդ ուղությամբ։ Այս տարի փառատոնի հատուկ ծրագրի շրջանակում կցուցադրվեն բաֆտա կարճամետրաժ ֆիլմերի ընտրանին եւ 3 ֆիլմ, որոնք նույնպես բարձրաձայնում են մարդու իրավունքների թեման։ Ֆիլմերը ցուցադրվում են Մոսկվա կինոթատրոնում օրական 4 անգամ։ Դրանք կշրջեն նաեւ մարզերով, կցուցադրվեն Գյումրիում, Մարտունիում, Դիլիջանում եւ Արմավիրում։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Նարեկացու Մատյան ողբերգությանը շուտով հասանելի կլինի նաև լատվիացի ընթերցողին։ Գրքի լատեշերեն թարգմանությունը իրականություն է դարձել լատվիացի հայագետ Վալդա Սալմինայի ջանքերով։ Իսկ թե ինչ նորություններ կան մեր գրաշուկայում, կներկայացնենք մեր մշտական էջում։ Լույս է տեսել հայ անվանի գրող Մկրտիչ Արմենի Երևան վեպը, գիրքն առաջին եւ միակ անգամ հրատարակվել է 1931-ին, 2 տարի անց արգելանքի տակ է դրվել նացիոնալիզմ քարոզելու, արևելքը արևմուտքից գերադասելու մեղադրանքներով, անգամ պիտակվել է որպես մոդեռնիստական։ Գիրքը հավաքվել է գրախանութներից, գրադարաններից եւ դատապարտվել մոռացության, այնինչ մասնագետները նշում են, հեղինակի լավագույն գործերից է գուցե ամենալավը։ Երևան էպոպեայում ի հայտ է գալիս հեղինակի գրողական ձեռագիրն ու ինքնատիպ մտածողությունը։ Հայաստան խորհրդայնացումից հետո Երևան քաղաքի կառուցումը հերոսն ընկալում է իբրև վանդալային ավերում։ Քանդվում է հին Երևանը, փոխարենը կառուցվում նորը։ Կործանվում է արևելքը, որ ավերակների վրա բարձրանա արևմուտքը։ Մշակութային մի ամբողջ շերտի, կենցաղի, բարքերի, հարաբերությունների անհետացման ափսոսանքն է ապրում երիտասարդ ճարտարապետը։ Մկրտիչ Արմենի Երևանով սկիզբ է դրվում նոր, անվրեպ կոչվող մատենաշարին, որով ներկայացվելու են հայ քաղաքանության այն արժեքավոր գործերը, որոնք կամ մոռացվել են, կամ կրկին պատշաճ ներկայացվելու կարիք ունեն։ Երևանը բնականաբար Երևանի մասին է, գիտեք ինձ վեպում ընթերցելուց ապշեցրեց Արմենի գիտելիքները ճարտարապետության մասին ընդհանրապես, ֆենոմենալ գիտելիքները եւ այս առումով վեպը ինչ որտեղ նաեւ մասնագիտական կարող է Երևալ եւ օգտել նաեւ ճարտարապետներին, այն մարդկանց, ովքեր զբաղվում են 20-ական, 30-ական թվականների Երևանի ճարտարապետության ուսումնասիրությամբ, մանավանդ որ տեսանող աչքը Մկրտիչ Արմենի գրեթե ոսկերչական ճշգրտությամբ վեպում պատկերում է թաղամասեր, շենքեր, շինություններ, պատմամշակութային արժեքներ, անգամ բոստաններ ու բաղչեք, որոնք այսօր չկան Երևանում։ Լույս է տեսել նահատակ գրող, հրապարակախոս, բանասեր եւ թարգմանիչ Արտաշես Հարությունյանի ընտրանին։ Գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի աշխատասիրությամբ ներկայացվում է 20-րդ տարասկզբի արևմտահայ գրականության տաղանդաշատ մտավորականներից եւս մեկը։ Արտաշես Հարությունյանը թղթակցել է բազմաթիվ գրական թերթերի եւ ամսագրերի, այսօր սակավ հայտնի հեղինակը եղել է արևմտահայ իրականության ամենահաճախ տպագրվողներից մեկը։ Հրատարակել է գրական դիմանկարներ, գրականագիտական ուսումնասիրություններ, հոդվածներ, թարգմանել է Էմիլ Վերհարնի, Լև Տոստոյի, Մաքսիմ Գորկու, բազմաթիվ այլ հեղինակների չափածո եւ արձակ գործեր, նաեւ մարդկության մեծ լեգենդը, ֆրանսիական հայտնի ավանդավեպը։ Առանցին հատորներով հրատարակել է բանաստեղծական 3 ժողովածու։ Բացի գրաքննատական աշխատանք լինելուց, այնինչ որ արել է Արտաշես Հարությունյանը 20-րդ դարասկզբին, նաեւ կենցաղավարություն է գրական դաշտի։ Գրական դաշտում գործելու վարքաբանություն է եւ այդ ազնվությունը ընկերներին քննադատելիս, այդ իր զուսպ պահվածքը թշնամիներին այսպես քննադատելիս եւ մեծահոգությունը անգամ թշնամական հարաբերություններ ունեցող մարդկանց գրվածները գողաբանելիս, այս տեսակ մարդկանց գործի մեջ ես տեսնում, թե ինչ է նշանակում ունենալ ջանք, մտահոգություն, գրական ընթացքը զարգացած քո գրականությունը ծաղկում վիճակում տեսնելու։ Երկու գիրքն էլ արդեն կան Իսահակյան 16 ահաստեում գործող հայ գիրք գրախանութում եւ Երևանի մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։
Ռեժիսոր Ատոմ Էգոյանին օրերս Կանադայի ազգային շքանշանի բարձրագույն տիտղոս է շնորվել երկրի մշակույթի մեջ կատարած ներդրման համար։ Ատոմ Էգոյանը նվիրված է երկրի երիտասարդ տաղանդների և մշակութային դաշտի զարգացմանը։ Որպես կինոռեժիսոր, նա մեր մշակութային գանձերից մեկն է, ասվում է շքանշանի հանձնման տեքստում։ Լրահոսի մյուս նորություններին ծանոթացեք մեկ տեսաշարով։ Հրանտ Մաթևոսյանի անվան մրցանակն այս տարի Արմեն Շեկոյանին է հանձնվել։ Հայկական ժամանակ վիպական պատումի մեջ Հրանտ Մաթևոսյանի կերպարը լավագույնս ներկայացնելու համար։ Այս մրցանակը շատ արժեքավոր է, քանի որ Հրանտ Մաթևոսյանն ինձ համար մեծ մարդ էր և գրող, լրատվամիջոցներին ասել է գրողը։ Նրա խոսքով կյանքն իրեն երես է տվել, քանի որ հնարավորություն է ունեցել շփվելու Հրանտ Մաթևոսյանի, Համո Սահյանի, նկարիչ Հակոբ Հակոբյանի հետ։ «Արել եմ ամեն բան, որ այդ մեծերից ստացած տպավորությունս փոխանցեմ ընթերցասերներին», ասել է Արմեն Շեկոյանը։ Փետրվարի 17-ից 21-ը Խնկո Ապոր անվան ազգային մանկական գրադարանում մանկապատանեկան գրքի Երևանյան 13-րդ ցուցահանդես տոնավաճառն է անցկացվում։ Ներկայացված են հայաստանյան հրատարակիչների վերջին տարիների լավագույն հրատարակությունները, հատկապես մանկապատանեկան ոլորտում. էքսկուրսիաներ, հեքիաթապատումներ, մուլտֆիլմերի դիտումներ, գրքերի շնորհանդեսներ, ընթերցանություն, տոնավաճառի ծրագիրը բազմազան է։ Ի դեպ, առաջին անգամ է, որ ցուցահանդես տոնավաճառը 5 օր է տևում։ Երևանի Մնջախաղի պետական թատրոնի անձնակազմի ավելի քան 20 տարվա երազանքը իրականություն է դարձել։ Թատրոնն արդեն մշտական հասցե ունի՝ Գևորգ Քոչար 21։ Մշակույթի նախարարությունը տրամադրել է ազգային գրապալատի տարածքը, այն շուտով նոր հասցե կունենա։ Հանրապետության նախագահի հանձնարարականով այս տարի ավարտին կհասցվեն նախագծման և շնարարության աշխատանքները։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանի խոսքով տարածքը բավարար է իրենց բոլոր ծրագրերը իրականություն դարձնելու համար։ Իր տարածքի համար այլևս մտահոգվելու խնդիր չունի նաև Ագուլիս մանկական տեխնիկային թատրոնը։ Կառավարությունը որոշել է հետ վերցնել Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարան ՊՈԱԿ-ին անհատույց օգտագործման իրավունքով տրված Երևանի կենտրոն համայնքի Աբովյան փողոցում գտնվող տարածքը և 10 տարի ժամկետով անհատույց օգտագործման իրավունքով տրամադրել Երևան Թմանարյան փակ բաժնետիրական ընկերությանը Ագուլիս մանկական տեխնիկային թատրոնի գործունեության համար։ Փետրվարի 16-ին կյանքի 89-րդ տարում մահացել է գեղանկարիչ Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Ստեփան Անդրանիկյանը։ Հյուսիսային ծիածան, Տժվժիկ, Ճանապարհ դեպի Կրկես, Նրան գույնը, նա է այս ու մի շարք այլ ֆիլմերի բեմադրող նկարիչը։ Հատկապես հայտնի է մուլտֆիլմերի համար արած աշխատանքներով, ինչպիսիք են «Արևի հարսնացուն», «Վին պինգվին», «Կար չկար մի ոզնիկար» և այլն։ Մուլտֆիլմերի համար մի քանի անգամ արժանացել է համամիութենական կինոփառատոնի մրցանակի։ Արժանացել է նաև Հայաստանի վաստակավոր ժողովրդական նկարչի կոչումների, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալին։ Լիլիթ Գրիգորյան, մշակութային ազդագիր։ Այսքանն էինք պատրաստել մեր այսօրվա թողարկման համար։ Մեր հաջորդ հանդիպումն ուղիղ մեկ շաբաթից է։ Ցտեսություն։